Արցախում եւ հանրապետության սահմաններում իրավիճակը գնալով ահագնանում էր, դառնում օրհասական։ Այդ պայմաններում, ինչպես նաեւ որպես անկախ պետականության անհրաժեշտություն, ազգային բանակի ստեղծումը այլընտրանք չուներ։ Եվ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին պատմական որոշումը, դրանով իսկ իրավականորեն ազդարարելով ազգային բանակի ձևավորման գործընթացը։ Այս պահից սկիզբ է առնում հայոց զինուժի կենսագրության երկրորդ փուլը, որը ձգվեց մինչև 1994 թվականին հաստատված հրադադարը։ Բանակաշինության առումով 1992 թվականը բացառիկ արդյունավետ էր։ Այսպես ամրագրվեց անհրաժեշտ իրավական դաշտը, ձևավորվեցին ղեկավարման օղակները, թիկունքի և սպառազինության ծառայությունները, հիմնադրվեցին զորատեսակներն ու մասնագիտացված զորամասերը, մշակվեցին խմբավորումների, զորամասերի մարտական կազմերը և կառուցվածքները, կազմավորվեցին սահմանապահ առաջին զորամասերը, սկսվեց անձնակազմի մարտական ներդաշնակման ու մարտական պատրաստության գործընթաց։ Այս աշխատանքներին զուգընթաց Հանրապետության սահմաններում մարտական գործողություններն արդեն իսկ վերաճել էին իսկական պատերազմ։ Ֆիզիկական ոչնչացման վտանգը դամոկլյան սրի նման կախվել էր արցախահայության գլխին։ Ոչ ոքի տրված չէր մեր փոխարեն որոշելու մեր արյան գինը։ Մենք ընդունեցինք մարտահրավերը և հայոց ինքնապաշտպանական ուժերը 1992 թվականի սկզբից ձեռնամուխ եղան Արցախի ներսում հակառակորդի կրակակետերի ոչնչացման։ Դաժան մարտերից հետո նույն թվականի հունվարին ազատագրվեց Ստեփանակերտի բարձունքներից մեկը՝ Կրկժանը։ Փետրվարին ոչնչացվեց Խոջալույի ռազմական խմբավորումը։ Դա ադրբեջանցիների առաջին խոշոր պարտությունն էր։ Հաջորդը Շուշին էր, որի իշխող դիրքն օգտագործելով շուրջ 2 տարի հակառակորդը անընդհատ ռմբակոծում էր Ստեփանակերտը։ Մշակելով Շուշիի ազատագրման ծրագիրը, մեր ազատամարտիկները հայլուն կատարեցին կենաց ու մահու նշանակություն ունեցող առաջադրանք և մայիսի 9-ին ազատագրեցին հայոց հինավուրց Բերդաքաղաքը, կերտելով մեր նորօրյա ռազմական տարեգրության ամենափառահեղ էջերից մեկը։ Հետապնդելով խուճապի մատնված հակառակորդին, մի քանի օրվա ընթացքում ինքնապաշտպանական ուժերը, ճերկելով շրջափակման օղակը, գրավեցին Լիսագորն ու Մերթաձորը, Լաչինը և նրա շրջակա գյուղերը, նրանով Արցախը սահմանակից դարձավ Մայր Հայաստանին։ Սակայն տպավորիչ հաղթանակները մի պահ թուլացրին մեր զգոնությունը և մենք մի պահ հապաղեցինք, ինչը չափազանց ծանր հետևանքներ ունեցավ։ 1992 թվականի ամռան սկզբին Ադրբեջանը անարգել բռնագրավելով խորհրդային բանակի իր տարածքում տեղաբաշխված ստորաբաժանումների մեծականակ սպառազինությունը, իր բանակի շարքերը համալրելով վարձկաններով, ինչպես նաև օգտվելով մեր հապաղումից, անցավ լայնածավալ հարձակման։ Ընկավ Շահումյանը։ Մեր ջոկատները ստիպված էին նահանջել Մարտակերտի տարածքի մի զգալի մասից, իրենց հետ տանելով նաև բնակչությանը։ Այս ժամանակահատվածը մեր պետության ու ժողովրդի համար իսկապես ծանրագույն փորձության շրջան եղավ, սակայն հայ զինվորը մաքարեց, կանգնեցրեց հակառակորդին և ի վերջո հաղթող դուրս եկավ մեզ պարտադրված անհավասար պատերազմում։ 1993 թվականի մարտ-ապրիլ ամիսներին հայկական ստորաբաժանումների ճնշման ներքո հակառակորդը ստիպված թողեց Լաչինի և Քարվաճարի տարածքները։ Իսկ ամռանը հայ ազատամարտիկները ազատագրեցին Մարտակերտի շրջանի տարածքները՝ Հուլիսին Աղդամ, օգոստոս-հոկտեմբերին Ֆիզուլին, Ջաբրայիլը, Կուբատլուն և Զանգելան։ Այս ամենի արդյունքում երկրի երկայնքով ձևավորվեց անվտանգության գոտի, ապահովվեց արցախահայության անվտանգությունը։ Այդուհանդերձ, չգիտակցելով իր նկարտումների սնանք լինելը, Ադրբեջանը ռազմաճակատի ամբողջ երկայնքով 1993 թվականի դեկտեմբերին կրկին անցավ հարձակման, փորձելով բեկել պատերազմի ընթացքը։ Ի դեպ, այդ հարձակումը չուներ իր նախադեպը։
Մարտական գործողությունները, որ ձգվեցին 5 ամիս, ավարտվեցին հայկական պաշտպանական ուժերի լիակատար հաղթանակով։ Այնպիսի հաղթանակով, որ պարտված հակառակորդը, որ մինչ այդ լսել անգամ չէր ուզում հրադադարի մասին, գլխիկոր համաձայնեց ստորագրել զինադադարին։Հայրենիքն ընդգրկում է ոչ միայն անցյալն ու ներկան, այլև գալիք։ Իսկ գալիքի արևի ներքո մեր արժանապատիվ կեցությունն ապահովելու համար մենք չունենք այլ ընտրանք, քան մեր անցած ու ներկայի ձեռքբերումներով կայացած զինուժի մարտունակության հետագա բարձրացումը։ Ձեռքբերումներ, որոնք սրբագործվել են մեր հեղած արյամբ։ Եվ ինչպես մեր շատ եկեղեցիների հիմքում սրբերի մասունքներն են, այդպես էլ հայոց բանակի հիմքում մեր անմահ հերոսներն են, խնկելի անուններ, որոնք մշտապես լույս են սպրում մեր կ